Neredesin ilk patlama bunların? Yes, Asumem, I am Donit. Yes, General Melkoyanin. Yes, Rustam Bakoyanin. Yes, Duk Unek İktasirüçün. Duk Unek Markayın Korsan. Yeke Ketsima. Bekir Aşkavoru Mekastek Kanlan Çoğumurtu. Hoş bekleriz Batov Çikırtelu. Perkek Hayi Anun'u. Այստեղ մենք հավաքված այս ժողովուրդը ժամանակ չունի, հաշվը ծրոպեներ ունենք, որով ենտը սամանի կանգնած է, մեր երեխեքը, մեր աղբերները, մենք պիտի առակ այս հարցը լուծենք, որպիսի հասցնենք մեր դիկուկը մաքրելուց հետո սամանն ամրապնդենք, հերիքա, գործողություններ եք ասում, հիմա մենք 35 պատգամավորներով պիտի հայտարարենք այդ տեքստը, որով անվստահություն ենք հայտնում, համաձայն եք? Այո! Հայրջան, գիտեմ, որ վարկյան առաջ բոլորս, վարկյան առաջ շտապում ենք, որ ես դավաճանների ողմակից պրծնենք, բայց եթե եսկան ժամանակ համբերատար հավակվել ենք, հավակվել ամբողջ հայությունը, մեծ զանգված հայության, ես դաժե ապշած եմ, շնորհակալ եմ բոլորիցը, բայց եկեք, ժամանակ չկա, ԿՊԵ-ականներ, 18 պատգամավոր, ԿՊԵ-ական, ժամանակ չկա, 15 րոպե է մնացել, խնդրում եմ բոլոր են պատգամավորները, Հայաստան դաշինքի, պատիվ ունեմ դաշինքի, եթե ստեղ են ազգային ժողովի դռները բացեն, ստեղից 18 պատգամավոր կընտրվի ժողովրդի մեջից, 18 պատգամավոր կընտրվի ժողովրդի մեջից, եթե չեք ան, ժողովուրդ, տալիս ենք 15 րոպե ժամանակ, չէ, ամեն ինչ կոնտրոլից դուրս է գալի. Սիրելի արենակիցներ, ուշադրություն խնդրում եմ, սիրելի արենակիցներ,